դիմել են փաստաբանի, կարող են վստահ լինել, որ տեղեկատվության գաղտնիությունը կպահպանվի։ Ողջույն, ես փաստաբան Տիգրան Գրիգորյանն եմ։ Համաձայն փաստաբանության մասին օրենքի փաստաբանը պարտավոր է չհրապարակել փաստաբանական գաղտնիքը, բացառությամբ օրենքով նախատեսված դեպքերի։ Որ տեղեկատվությունն է համարվում փաստաբանական գաղտնիք։ Այն տեղեկությունները եւ ապացույցները, որոնք իրավաբանական աջակցության համար դիմող անձը փոխանցել է փաստաբանին, փաստաբանի կողմից տրված խորհրդատվությունը, նաև այն տեղեկատվությունը ու փաստաթղթերը, նյութերը, կրիչները, որոնք փաստաբանը ծառայություններ մատուցելիս ձեռք է բերել ինքնուրույն։ Այսինքն, փաստաբանական գաղտնիք են համարվում ոչ միայն այն տեղեկություններն ու նյութերը, որոնք քաղաքացին է փոխանցում փաստաբանին, այլև այն բոլոր տեղեկությունները, փաստաթղթերը և նյութերը, որոնք փաստաբանը ձեռք է բերում իրավաբանական ծառայությունների տրամադրման շրջանակում, օրինակ, փաստաբանական հարցումների արդյունքում է ձեռք բերում տարբեր պետական և ոչ պետական մարմիններից և կազմակերպություններից։ Իսկ ո՞ր դեպքերում է օրենքը թույլատրում հրապարակել նման տեղեկություններ կամ նյութեր։ Փաստաբանության մասին Հայաստանի Հանրապետության օրենք, հոդված 25։ Փաստաբանը հրապարակում է փաստաբանական գաղտնիքը, եթե առկա է վստահորդի համաձայնությունը, դա անհրաժեշտ է նրա և վստահորդի միջև ծագած դատական վեճում պահանջները հիմնավորելու կամ իր պաշտպանության համար, առկա է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքով նախատեսված, հաստատապես հայտնի նախապատրաստվող ծանր կամ առանձնապես ծանր հանցագործության մասին տեղեկատվություն։ Փաստաբանական գաղտնիքի պահպանման պարտականությունը չի սահմանափակվում ժամանակի մեջ։ Փաստաբանական գրասենյակը կամ փաստաբանը պարտավոր է իր աշխատակիցների, օգնականների և իր կողմից այդ գործում ներգրաված մասնագիտական ծառայություն մատուցող անձի հետ կնքել տեղեկատվության չբացահայտման պայմանագիր կամ դրա վերաբերյալ դրույթներ ամրագրել նրանց հետ կնքվող աշխատանքային պայմանագրով։ Այսինքն, փաստաբանական գրասենյակների մյուս աշխատողները, որոնք փաստաբաններ չեն, ևս պարտավոր են հետևել փաստաբանական գաղտնիքի պահպանման մասին պահանջներին, օրինակ, իրավաբան, գործավար, վարորդ և այլն։ Գործի դիր օրենքը, դու ունես իրավունք։